Քոչարի, մեր հյուրը Քոչարի կուսակցության վարչապետի թեկնածու Արտակ Սարգսյան, ինչու Քոչարի։ Տեսեք, Քոչարին դա մեր Յարխուշտա կամ Յարխուշտա միգուցե ունենանք մի խումբ, ռազմական խումբը մեր կուսակցության, բայց Քոչարին դա մեր մոգական, ասենք, ծիսակատարություն է եղել քրիստոնեությունից առաջ չար հոգիներին հայկական բարձրավանդակից վռնդելու համար։ Քոչարին մենք պարել ենք Ռեյխստագում, Քոչարին դա միասնության նշանն է, ասենք, եղել է հարուստ աղքատ, բայց Քոչարի պարելուց ձեռ ձեռքի են բռնել։ Դա քաղաքական լեզվով դեմոկրատական ցենտրալիզմն է, այսինքն միասնության, ռազմական, այո։ Եւ այլի եմ ասում, ծիսակատարություն է եղել քրիստոնեությունից առաջ եւ ամեն կուսակցության անդամի համար տարբեր ներգրավվածության աստիճանով այդ պարը, այդ անունը տարբեր նշանակություն ունի։ Հասկանալի է։ Մեր հյուրը Քոչարի կուսակցության վարչապետի թեկնածու Արտակ Սարգսյանն էր, սիրելի հեռուստադիտողներ, մենք կփորձենք այս։